2015 թվականին Լոռու մարզում 1400 փոքրիկ է ծնվել։ Յանան, Արտակը, Հարությունը 2016-ի առաջին փոքրիկներն են։ 2016-ի առաջին օրերին Լոռու մարզում ծնվել է 14 երեխա։ Փոքրիկ Յանան 2016-ի առաջին ծնունդներից է 2 կիլոգրամ 900 գրամ քաշով 49 սանտիմետր հասակով աղջնակը, ինչպես մայրն է ասում, սպասում էր, որ ամանորը տնեցիները նշեն, հետո միայն որոշեց լույս աշխարհ գալ։ Հիմա էլ ինքն է պատրաստ, սպասում իր կյանքի առաջին հյուրերին Վանաձորի ծննդատան հարկի տակ։ Ո՞նց եք։ Հա, աղջիկա թե տղա ձե։ Տղա։ Աստված բարի։ Առաջն եք նա։ Չէ, երրորդ։ Օ, շուտ է։ Իսկ այն երկուսը տղա աղջիկ, ի՞նչ։ Մեկը տղա, մեկը աղջիկ։ Փոսուրն շատ լավ։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Ավանդույթը չխախտելով մարզի ղեկավարն աշխատանքային տարին սկսում է Վանաձորի ծննդատուն այցով։ Իր և հարաբերական կուսակցության անունից նվերներ հանձնում նոր տարվա առաջին փոքրիկներին ու նաև նրանց, ովքեր պատրաստվում են մայրանալ։ Ողջունելի է եւ երկու տարին անդադ Լոռու մարզի ղեկավարը, այո, այցելում է ծննդատներ եւ շնորհավորակի խոսք եւ ուսադրող մտքեր հայտարարելով, որպեսզի մեր մամաները, մեր նորացիների հետ միասին հետագայում ավելի շատ երեխաներ ունենան։ Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչ Արամ Ավալյանը նշում է, որ ավելի շատ տղաներ են ծնվում, ինչպես ամբողջ 2015-ին, այնպես էլ նոր տարվա առաջին օրերին Լոռեցի ընտանիքներում ամենից շատ արական սեռի փոքրիկներ են ծնվել։ Վարի 1-ին մեծել են 2 ծնունդ, ընդհանուր այս տարվա 6 օրվա ընթացքում 14 ծնունդ։ Եթե համատենք նախորդ տարվա ցուցանիշների հետ, ոչ միայն Վանաձորում, այլ նաև ամբողջ հանրապետությունում որոշակի ծնունդների թվականակի պակաս, ինչով պայմանավորված, դա արդեն սոցիալական հարցումների հետևանքով կարող ենք ճշտել իմանալ, բայց ամբողջ Հայաստանում ունենք ծնունդների պակաս։ Երկրորդ երեխան է, գիտենք, որ տղայա։ Տղայա, անունը Արտակ, 2900 քաշը, բոյը 50 սանտի։ Շատ լավ զգացողություն է մայր լինելը, իմ երկրորդ աղջիկնը։ Ունեցել եմ ու շատ ուրախ եմ օրելի աղջիկը։ Հյուրերը փոքրիկներին չեն շտապում խանգարել նրանց բարի գալուս նոր կյանք են ասում ու շտապում կենաց բարձրացնել խաղաղ ու լուսավոր մանկության համար։ Իսկ ահա Ազատության տնօրենին մարզի ղեկավար Հայաստանի Հանրապետության նախագահի Հայաստանի Հանրապետական կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանի կողմից պատվոգիր է հանձնում հասարակական քաղաքական ակտիվ գործունեության համար ու դարձյալ շնորհավորանքներ ու նաև մաղթանքներ այս հարկում ամենից շատ սպասված հյուրերին։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։